Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Դավիթ Բաբայանը Ֆրանսիա կատարած այցից մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանն ու պետական նախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանը ընդդեմ ցեղասպանության հանցագործության 4-րդ գլոբալ ֆորումից վերադառնալիս են եղել, երբ փակվեց ստանդարտի ճանապարհը։ Երևանում Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում տված ասուլիսի ժամանակ Դավիթ Բաբայանը նշել է. Եթե միջազգային արձագանքները պատշաճ չլինեն, իրավիճակը կարող է բարդանալ, հիշեցնելով անպատժելիությունը նոր հանցանքներ է ծնում։ Արդեն իսկ ավելի քան 1 օր է Արցախը լրիվ գտնվում է շրջափակման մեջ։ Արդեն իսկ սկսվել է այդ տոտալ շրջափակումը, սա փաստ է։ Ինչ վերաբերում է կլինի դա նախաբան ավելի լայն, ավելի այսպես լայնածավալ գործողությունների համար, ապա ինչ որ կերպ դա կախված է նաև միջազգային հանրության, ուրեմն համապատասխան արձագանքից։ Արցախում 1.5 օր է դադարեցված է սննդամթերքի, դեղորայքի եւ այլ անհրաժեշտ պարագաների մատակարարումը։ Խնդրի վերաբերյալ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը հասցրել է բազմաթիվ ահազանգեր ստանալ։ Գեղամ Ստեփանյանի գնահատմամբ 120 000 մարդու իրավունք այս պահին կոպիտ ոտնահարվում է Ադրբեջանի կողմից, եւ ստեղծված իրավիճակին համարժեք գնահատականը Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու տեսքով պետք է տա միջազգային հանրությունը։ Սա Ադրբեջանի կողմից իրականացվող էթնիկ զտման քաղաքականության, ցեղասպանական քաղաքականության հերթական բաղադրիչն է։ Այն իրականացվում է հետևողականորեն եւ համակարգված կերպով, դա հատուկեն դեպքեր չեն, այլ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո հաստատված հրադադարի դիտավորյալ խախտումներ եւ ձեռքբերված պայմանավորվածությունների դիտավորյալ խաթարումներ։ Ստեփանակերտը լավ է հասկանում Բաքվի այսպես կոչված բնապահպանական մտահոգությունները։ Խումբը, որը փակել է Ստեփանակերտ Գորիս միջպետական մայրուղին, ընդամենը գործիք է ադրբեջանական իշխանությունների ձեռքին, պնդում է Դավիթ Բաբայանը։ Մտահոգության պատրվակի տակ նրանք վաղը ասելու են, որ պետք է փակեն Կաշենի հանքը, Բեզմետալ գործարանը, իսկ սա մեր տնտեսության ուրեմն կարևորագույն լոկոմոտիվներից մեկն է, որը իմիջիալով բոլոր բնապահպանական նորմերը պահպանում է։ Ադրբեջանական կողմը 2 տարի շարունակ ու նաև 2020-ի պատերազմի ընթացքում իր գործելավոճով Արցախում բազմաթիվ բնապահպանական խնդիրներ է առաջացրել։ Արցախը ևս հարցեր ունի ու շատ հիմնավոր։ Պետական նախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանը հիմնավորում է ադրբեջանական կեղծ բնապահպաների բարձրացրած հարցերը զուտ պատրվակ են։ Կաշենի հանքը շուրջ 20 կիլոմետր հեռավորության վրա է ադրբեջանական ամենամոտիկ բնակավայրից եւ որևէ ջրային ռեսուրսների մոտ չի գտնվում։ Հետեւաբար իրականում նույնիսկ այս պատրվակը հիմնավոր պատրվակ չէ։ Այնինչ մենք հիմնավոր տարբեր խնդիրներ ունենք բարձրաձայնելու, այդ թվում բնապահպանական, այդ թվում ջրային ռեսուրսների կառավարման տեսանկյունից, որոնց պետք է ադրբեջանական կողմը պատասխան տա։ Մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանի համոզմամբ պետք է օր առաջ վերականգնվի աշխարհի հետ Արցախի կապը, որովհետև ցամաքային կապից բացի հաղորդակցման այլ միջոցներ Արցախը չունի։ Բաքուն այս դեպքում էլ հերթական սպառնալիքներով է հանդես գալիս արդեն տարիներ շարունակ։ Եթե հնարավոր չէ ցամաքային կապը ապահովել, որը որ եւս պարտադիր է, ժամանակավոր լուծումներ նաև օթային ճանապարհը օգտագործելու պարտադիր պետք է կիրառվեն, բայց պետք է նշենք, որ Ադրբեջանը նաև այս հարցի վերաբերյալ է խոչընդոտներ հարուցում, սպառնալով, որ կվերացնի Ստեփանակերտից թռչող ցանկացած օբյեկտ։ Քաղաքացիական պաշտպանության եւ կոնկրետ նման ֆորս-մաժորային իրավիճակներում գործելու համար Արցախում որոշակի մշակված սցենարներ կան։ Այս համատեքստում, սակայն, Արցախի պաշտոնյաները նաեւ Հայաստանի Հանրապետության ու միջազգային հանրության աջակցությունն են ակնկալում։ Արմինե Պետրոսյան, Օրլարատվական։